Դու կարող եք տեղում սեղմել կոճակը։ Այո, այո։ Շնորհակալ։ Բարև Անդրեյան։ Որքան մենք արդեն բոլորս տեղյակ ենք, այս իշխանությունը հայտարարում է, որ սահմանադրության որոշակի կամ ընդհանրապես մեր կողմից ընդունված օրենքները ենթակա են միջազգային պայմանագրերին։ Այսինքն, նրանք ուզում են իրականացնել այնպիսի մի օպերացիա, այսպես ասենք, որ նաև հռչակագրի հիմնարար սկզբունքները կարող են ենթակա լինեն միջազգային պայմանագրերի, ուրեմն այդ պահանջներին։ Ինչ եք նախատեսում այդ ուղղությամբ, ես ցավոք չտեսա ձեր այդ հայտարարության մեջ այդպիսի կետ։ Երկրորդը, մենք լավ հասկանում ենք, որ նրանք մերժելու են, հա, ինչ-որ պատճառներով մերժելու են։ Դուք հավանաբար ինչ-որ գործողություններ եք ուզում նախատեսեք, որպեսզի մերժելուց հետո ինչ է արվելու, ինչպես ենք մենք հասնելու այն նպատակին, որը դուք ներկայացրել եք։ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, իրականում այդ ձեր ասած դրույթը, այսպես ասեմ, նախապատմությունով ասեմ, ազգային ժողովի անդունից Նիկոլ Փաշինյանը մի օր հայտարարեց, որ գիտեք, միջազգային Հայաստանը չի կարող ներքին օրենսդրությունը օրենսդրությամբ հիմնավորել միջազգային փաստաթղթերի ստորադասումը, որը աբսուրդ է, որտեղ Վիեննայի կոնվենցիան միջազգային պայմանագրերի այդ դրույթը ամրագրում է, երբ որ փաստաթուղթը միջազգային ընդունվել է, վավերացվել է Հայաստանի սահմանությամբ, հետին թվով չի կարող։ Եվ հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ֆռցրել է։ Մեր Քրիստինե Վարդանյանը այստեղ նստած է, Քրիստինե Վարդանյանը Ժնևի, Վիեննայի կոնվենցիայի մեջբերումը տարավ, տվեց Նիկոլ Փաշինյանի, խառնվեց Նիկոլ Փաշինյանը, ասեց, բայց ուրիշ բան էին ասել։ Իրականում Վիեննայի այդ կոնվենցիայի դրույթը դա վերաբերվում է խորհրդարանի կողմից վավերացվելուց հետո հետին թվով հրաժարվել միջազգային պայմանագրերի, բայց միջազգային պայմանագիրը, որը հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, չի կարող գալ հաստեր այս դահլիճ, սահմանադրական դատարանից անգամ չի կարող անցնել։ Եվ սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն իրականում փորձում են բառախաղի վրա խաղալ, շատ արագ մեր Քրիստինե Վարդանյանը դրան հակադարձեց կոնկրետ կոնվենցիայի դրույթը ներկայացնելով։ Ինչ վերաբերում է հայտարարությանը, տեսեք, այնպիսի ձևակերպած հայտարարությունն է, ոնց որ ասենք Հայաստանի Հանրապետությունը անկախ ինքնիշխան պետություն է, ասեն ազգային ժողով։